Գետների մի խումբ կայցելի Հայաստան տեղում ուսումնասիրելու գործընկերների փորձը։ Իդեպ դեական նշում է հիմնադրման 13-րդ տարեդարձը։ Հազարամյակի մարտահրավեր հիմնադրամի ծրագրերը Հայաստանում իրականացված ամենահաջողներից են, վստահ է նախագահ Սարգսյանը, ում հյուրն այսօր հենց կորպորացիայի գլխավոր գործադիր տնօրենն էր։ Ըստ երկրի ղեկավարի շատ կարևոր է, որ ծրագրերն ուղղված են գյուղական ենթակառուցվածքների զարգացմանը։ Այժմ էլ ջանքեր են գործադրվում, որպեսզի ծրագրերը, որոնք չհասցվեց իրականացնել հիմնադրամի աջակցությամբ, իրագործվեն այլ միջոցներով ու լինեն շարունակական, ասել է նախագահը։ Դենիել Յոհանեսը նշում է, հիմնադրամը ծրագրի իրականացման ընթացքում մշտապես զգացել է Սերժ Սարգսյանի օժանդակությունը եւ վարչապետի պաշտոնի աշխատանքի ընթացքում եւ երկրի ղեկավարի։ Եվ այժմ ինքն այստեղ է տեսնելու վերջին 5 տարիների առաջընթացը։ Դենիել Յոհանեսը այսօրերին հանդիպում ու այցելում է շահառուներին, հողագործներին ու բոլոր այն վայրերը, որտեղ հիմնադրամը նորոգել ու վերականգնել է ջրանցքները։ Խոստովանում է, տպավորված է, ներդրումները դրական փոփոխություններ են բերել եւ ամենակարևորը՝ գյուղացին արդյունքին երկար չի սպասում։ Այդ ծրագրերի շնորհիվ հողագործներից շատերը կարողացել են կրկնապատկել անգամ քառապատկել իրենց բերքն ու եկամուտները։ Իսկ այսօրվանից Արարատի մարզի գյուղերի հողերը նույնպես կվորոքվեն հազարամյակի մարտահրավերի միջոցներով նորոգված Արմաշի եւ Ավշար Այգավանի պոմպ ակայանների ջրով։ Մեղու չի Երևում, փոշոտում չկա, ծառերն անձրևից չեն չորանում, ինչ բերք են տալու շվարել է գյուղացին, սելավը վերևից է թափվում, կուզեին արվով այգի մտներ։ Ինչի համար ջուր չեն տալիս ժողովրդին։ Ի տարբերություն շատ բնակավայրերի, Արմաշի եւ Սուրենավանի այգեգործները դժգոհելու առիթ առաջիկայում չեն ունենա։ Խոշոր 4 այս խողովակաշարերը նրանց դաշտեր առաջին ջուրը մղեցին խիստ հանդիսավորությամբ։ Ծափերը հազարամյակի մարտահրավերներով նորոգված տեխնիկական հագեցման Հայաստանում նմանը չունեցող պոմպակայանի պատվին են։ Դրանով որոտվող հողերի ծավալը երկրում մի քիչ էլ մոտեցավ Սովետ Միության առավելագույն 240 000 հեկտար ցուցանիշին։ Այսօրվա դրությամբ Հայաստանի Հանրապետությունում որոքելի տարածքները կազմում են 130-ից 140 000 հեկտար։ Գյուղացին ծրագրից առաջ է ընկել պոմպակայանի հույսով, արդեն 35 հեկտար նորայգի են հիմնել Սարի վրա չորրորդ կարգի համարվող հողերում։ Կասկած չունեն, որ ջրելու համար հերթը ցերեկը չի հասնելու։ Մեր խնդրանքն է, որ գիշերային սակագինը գոնե մի քիչ ժանանա։ 8 դրամով վաճառել 11 դրամանոց ջուրը, որի ինքնարժեքը խորանարդ մետրի հաշվով 20 դրամից էլ է անցնում, ջրտնտեսքոմի ղեկավարը տեղի չտվեց, բայց խնդիրը լուծել խոստացավ։ Ծրագրում ենք վերևը այս մեխանիկական ջրի տակ առանձին ռեզերվուարներ կան, որոնք կարող են վերակառուցվել, գիշերը մղել, ու գիշերը ջուրանելը բարդ է։ Գիշերը ջուրը մղել, ցերեկը ջուրը մատակարարել։ Ծիրան ու խաղող մշակող երասկի այս տարածաշրջանին ագրարային նոր լուծում է անհրաժեշտ։ Դաշտերը քարքարոտ են, շատ երկար են այգին ջրում մթերվող բերքը ծախսերը չի փակում։ Կաթիլային ոռոգման դասընթացն օգուտ չի տվել։ Տարագացողը որ գնացել էին, ընդ 50-60 000 էր մի հեկտարի վրա գնում։ Ձեր մոտ փաստորեն 2 անգամ ավելի շատ։ Ոռոգման սեզոնը նոր պոմպակայանով են բացելու նաև Արարատի մարզի Եղեգնավան, Ավշար եւ Այգավան գյուղերը։ Կայանը հազարամյակի կորպորացիայի ֆինանսներով նորոգված 17 կառույցներից մեկն է։ Նախագծել են ֆրանսիացիները շնորհությունը վերահսկել գերմանացիները։ Աշխատանքը շահագործման է ազդվում շատ լավ վիճակում, տեխնիկական բոլոր սարքավորումները մենք նայել ստուգել ենք։ Պոմպերը երկրին շատ անհրաժեշտ են, բայց այժմ ռոկում ունենալու խելամիտ լուծումը ինքնահոս ջրատարներ են։ Հանրապետությունում տեղ-տեղ դրանք վաղուց են շահագործվում։ Կոմպ չի, սամացյոկա մերը։ Կանալից է գալիս։ Էն առաջ ասմին Ստալինյան ջրանցք։ Այդ ջրանցքից է ջուրը գալիս մեր։ Գնումա Արարատի մարզ։ Մեղրիում, Մարտունիում եւ Արարատյան դաշտում ինքնահոս ջրատար կառուցելու հույսով կառավարությունը բանակցություն է սկսել համաշխարհային բանկի հետ։ Ոռոգման ծրագիրը Հայաստանում շարունակելու վերաբերյալ ինչ խորհուրդ տպավորություն է տանում պարոն Դանիել Յոհանեսը Վաշինգտոն հարցին, կորպորացիայի գործադիր գլխավոր տնօրենը պատասխանեց դիվանագետին նրբանկատությամբ։ Ծրագիրը թույլ կտա Հայաստանին դառնալ սննդի ապահովման առումով անվտանգ երկիր, նույնիսկ արտահանել ձեր շատ համեղ միրգ բանջարեղենը, դա շատ լավ արդյունք է։ Հայաստանն արդեն դիմել է Միացյալ Նահանգներին սեպտեմբերին ավարտվող ծրագիրը շարունակելու խնդրանքով եւ մեծ ակնկալիքով։ Ակնկալիքներով, որ մենք կունենանք հաջողություններ մեր բարեփոխումների գործընթացում, իսկ դրա համար պետք է միասին աշխատենք։ Եվ մեզ սպասում է բավականին ծանր եւ հետաքրքիր աշխատանք։ Ընտրություններից հետո։ Մինչ այդ ֆինանսիստները կամփոփեն, թե Եղվարդի, Վարդենիսի ու Կապսի կիսակառույց ջրամբարներն ավարտելու եւ այնտեղ ձնհալի ու անձրևաջրերի լրացուցիչ պաշարան բարելու համար որքան գումար կպահանջվի։ Պղտոր Ալաքսը հիմա ազգային հարստությունը քշած դեպի թուրքական այգիներ է տանում։ Հերմինե Բաղդասարյան, Հակոբ Թումանյան, Հայլուր։
Հայկական իրականության մեջ համեմատաբար վերջերս հայտնված, բայց արդեն իր ուրույն տեղն ու դերը նվաճած հանրային խորհուրդն այսօր խորհրդանշական 13-րդ նիստին որոշեց մի պահ կանգ առնել։ Ինչ է արվել ու ինչ չի հաջողվել իրականացնել այս երկու տարիների ընթացքում, որ հարցում են թերացել կամ ինչն են աչքաթող արել։ Մեկ առ մեկ քննելով բացթողումներն ու նվաճումները, հանրային խորհրդի անդամները միակարծիք են, կառույցի դերը հասարակության համար արդեն նկատելի է, խորհրդի առջև դրվում են հստակ պահանջներ, չի դադարում դիմումների հոսքը։ Իրեն անվանելով հասարակական կյանքի սանիտար, հանրային խորհուրդը նշում է, որ կառույցը ոչ թե երկրի խնդիրների մասին աղմուկ բարձրացնելու, այլ պետական մարմիններին հստակ ելքեր առաջարկելու համար է ստեղծվել։ Խորհրդի նախագահ Վազգեն Մանուկյանն անցած երկու տարվա ընթացքում իրենց բարձրացրած ամենակարևոր խնդիրներից է համարում գյուղական կոոպերացիաների հիմնումը։ Կառավարությունն առաջիկա տասնամյակի գյուղատնտեսական ծրագրերում այն արդեն հրճակել է գերակա ուղղություն։ Նույնիսկ եթե որոգման ջուրը ձրի լինի, նույնիսկ գյուղացուն ինչ կաննել ուզում ես օգնես, այս փոքր հողակտորների օգտագործումը շահավետ լինել չի կարող, եթե միասնական գործունեություն չլինի։ Հանրային խորհուրդն առաջարկում է ամրապնդել ուղիղ կապը գյուղացու և վերամշակող ձեռնարկությունների միջև։ Խոսրով Հարությունյանն ահազանգում է, որ 430 000 հեկտար վարելահողի մոտ 170 000 հեկտարը չի օգտագործվում։ Գյուղացու շահն ու սպասելիքը հողից մեծ չեն։ Կա առանցքային խնդիր գյուղացուն դարձնել իր հողով, իր ունեցվածքով, իր կարողություններով շահագրգիր։ Քանի գյուղացին իր երեխայի, իր թորանապագան, իր հողի հետ չի կապում, մենք չենք կարող ունենալ գյուղացի։ Հանրային խորհուրդը երկու տարվա ընթացքում ուսումնասիրել է նաև կրթական ոլորտի ու հեռուստաեթերի խնդիրները։ Անցյալ տարի խորհրդի նախաձեռնությամբ 12 հեռուստաընկերություններ ստորագրեցին էթիկական սկզբունքների խարտիա, որից հետո վերջ դրվեց Հովիկ Մուսայելյանի բնորոշմամբ գաղութային արժեհամակարգ քարոզող սերիալներին։ Ռեյտինգների պայքարը, սակայն, կրկին մեծ թափառավ և Մուսայելյանի կարծիքով ստեղծվեց նախկինից ավելի վատ վիճակ։ Եթե նախկինում փողոցային ժարգոնը բերվում էր հեռուստաեթեր, ապա այսօր հեռուստաեթերում է ստեղծվում այն ավելի գրեհիկ ժարգոն, որն անմիջապես կրկնօրինակվում է փողոցում։ Հանրային խորհրդի անդամ բնապահպաններն էլ ահազանգում են Երևանում տիրող հակաէկոլոգիական վիճակի մասին։ Նաև նշում են, որ բնապահպաններին ներկայացվող հանրապետության անտառների պատկերն իրականությանը չի համապատասխանում։ Ունենք վիրտուալ պատկեր, որ մեր անտառները չեն վնասվել, լավ վիճակում են, բարվոք են, 11% ունենք անտառածածկ։ Այնինչ տիեզերքից ՆԱՍԱ-ն հրապարակում է տվյալներ, և մենք իջնում ենք 8%, երբեմն մինչև 7%։ Բայց քանի որ ՆԱՍԱ-ի տվյալներին մեր երկրում թերահավատությամբ են վերաբերվում, ասում է Տիկին Դանիելյանը, այժմ անցկացվում է տեղական ուժերով արված և ՆԱՍԱ-ի ուսումնասիրությունների համեմատություն։ Հանրային խորհրդի առաջիկա նիստերում օրակարգ կգան նոր հարցեր. ինչպիսին է միգրացիայի իրական պատկերը, ինչն է խոչընդոտում տնտեսության զարգացմանը։ Զարուհի Արզումանյան, Տիգրան Բաբայան, Հայլուր։ Հայ-լիտվական տնտեսական բաղադրիչը երկու երկրների առաջնորդները քննարկեցին դեռ 3, իսկ այսօր Լիտվայի նախագահ այցելել է կոնյակի գործարան, ծանոթացել ազնվագույն խմիչքի հնեցման, պատրաստման փուլերին ու որոշ գաղտնիքներին։ Աշխատանքային այցի շրջանակում Տիկին Գրիբաուսկայտեն եղավ նաև Կաֆեսճան արվեստի կենտրոնում։ Իսկ վաղ առավոտյան Լիտվայի նախագահը բարձրացել է ծիծեռնակաբերդի ուշահամալիր։ Տիկին Գրիբաուսկայտեն ծաղկեպսակ է տեղադրել, կանգնել հանմար կրակի մոտ, սպիտակ մեխակներ խոնարել հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։ Այնուհետև Լիտվայի նախագահը շրջել է ցեղասպանության ինստիտուտ թանգարանում, ծանոթացել 20-րդ դարի առաջին կազմակերպած եղեռնի վկայություններին ու գրառում թողել Սկոմատյանում։ Իսկ հուշահամալիրի պուրակում արդեն կա նաև Լիտվայի նախագահի եղևնին։
Թուրքիայի ոստիկանությունն անվտանգության ծառայությունները հետաքննում են Քաստամոնու շրջանում տեղի ունեցած միջադեպի հանգամանքները։ Հիշեցնեմ, նախորդին նռնակներ են նետվել ու հրազանից կրակ է բացվել վարչապետ Էրդողանի ավտոշարասյան ուղությամբ։ Տիկնազորից մեկը զոհվել է, հանցագործներին էլ հաջողվել է փախուստի դիմել։ Էրդողանը Քաստամոնու է ժամանել նախընտրական քարոզարշավի շրջանակում։ Հունիսի 12-ի խորհրդարանական ընտրությունների ֆավորիտը իշխող արդարություն և զարգացում կուսակցությունն է։ Թեև է կանգնած մահապորձի հետևում դեռևս պարզ չէ։ Վարչապետը վստահ է, որ գործել են ահաբեկիչները, ըստ թուրքական թարավ օրաթերթի, որի թղթակիցն ի դեպ դեռ 1 շաբաթ առաջ էր զգուշացրել նմանատիպ մի հարցակման մասին, մահապորձի հետևում Քրդստանի բանվորական կուսակցությունն է, որ խոստացել էր ակտիվացնել իր գործունեությունը Թուրքիայի Սևծովյան շրջաններում։ Ի դեպ ընտրություններից առաջ ակտիվացած խմբերի գրոհն ըստ հոդվածագրի ուղված կլինի հիմնականում ոստիկանների դեմ։ Հիշեցնեմ, հարցակումն իրականացվել էր Էրդողանի Շարասյան Անկարա վերադառնալու պահին, ինքը վարչապետը մեքենայում չէր, նա մայրաքաղաք էր վերադարձել ուղաթիռով։ Ալ-Քաիդայի ղեկավարին դավաճանել է իր աջ ձեռքը համարվող Հայման ազ-Զավահիրին, արաբական Ալ-Վաթան թերթի տվյալներն են։ Դավաճանության պատճառն ըստ հոդվածագրի ահաբեկչական ցանցի երկու առաջնորդների տարաձայնություններն էին։ Ի դեպ, ենթադրվում էր, որ հենց ազ-Զավահիրին էլ կդառնա Բեն Լադենի հետնորդը։ Իրաքյան ասսաբահ թերթի տվյալով, սակայն միջազգային ցանցի ղեկավարող խորհուրդն առաջնորդի ընտրության հարցում լուրջ դժվարությունների առաջ է կանգնել։ Ծանր ընտրության առաջ էր նաև Սպիտակ տան ղեկավարը։ Անտեսելով իր խորհրդականների կարծիքը, Բարակ Օբաման վճռել է չհրապարակել Բեն Լադենի հետ մահու լուսանկարները։ ԴՆԹ-ի թեստն արդեն ապացուցում է, սպանվածը իրոք Բեն Լադենն է։ Իսկ նման ահասարսուռ լուսանկարները կարող են պատասխան բռնություններ հրահրել կամ դառնալ քարոզարշավի գործիք, CBS հեռուստաընկերության եթերում ասել է Օբաման։ Համաշխարհային մամուլը երկմտում է, ինչու է այդ դեպքում թերթերը ողողված են Բեն Լադենի 3 զինակիցների արյունոտ լուսանկարներով։ Բացի այդ, մինչև օրս Վաշինգտոնը չի ներկայացրել ամենափնտրվող ահաբեկչի ոչնչացման որևէ փաստացի ապացույց։ Ռուսաստանը պատրաստվում է հաղթանակի օրվան։ Վերջին շտկումները ավանդական զինվորական շքերթից առաջ, գլխավոր փորձը մայիսի 7-ին է։ Զինվորական շքերթին կմասնակցի 20,000 զինծառայող և 106 միավոր տեխնիկա։ Երկրորդ աշխարհամարտում 66 տարի առաջ տարած հաղթանակի կապակցությամբ տոնական միջոցառումներ կկայանան Ռուսաստանի գրեթե բոլոր քաղաքներում։ Մայիսի 1-ից 15-ը Մոսկվայի իշխանությունների նախաձեռնությամբ բարեգործական թեյախմություն և ճաշ է մատուցվելու համաշխարհային պատերազմի վետերանների համար։ Յուրօրինակ տեսանվերներն արդեն հեռարձակվում են Մոսկվայի կենտրոնում կանգնեցված հսկա էկրաններին։ «Իմ ընտանիքի հերոսները» նախագիծը նոր սերնդի ներկայացուցիչների պատմություններն են ռազմաճակատում իրենց հարազատների սխրանքների մասին։ Մասնավոր պատմություններից բացի, մինչև մայիսի 10-ը ֆիլմը կպատմի նաև երկրորդ համաշխարհային պատերազմի հիմնական իրադարձությունների մասին։ Շատ շուտով Նիժնի Նովգորոդի համալսարանում կբացվի հայագիտության կենտրոն, իսկ սեպտեմբերից էլ հայերենը կդասավանդվի որպես երկրորդ օտարլեզու։ Նման բան Ռուսաստանում երբեք չի եղել։ Հենց այս օրերին էլ հայագիտության միջազգային հեղինակություններ ռուսական այս քաղաքում քննարկում ու փորձում էին երիտասարդներին ներկայացնել Հայաստանի անժխտելի տեղն ու բացառիկ դերը քաղաքակրթությունների երկխոսությունում։ Կրունկ Հայաստանի դասագրքով հայոց լեզուն Նիժնի Նովգորոդի համալսարանում դասավանդվում է արդեն 8 տարի։ Մերձվոժյան ամենահեղինակավոր բուհի 10-ից 15 տարբեր կուրսերի հայ և ռուս ուսանող ամեն շաբաթ 4-ից 8 դասաժամ հատկացնում է հայերենի խորացված ուսումնասիրությանը։ Երբ 2003 թվականին որոշում կայացվեց դասավանդել հայերենը միջազգային հարաբերությունների ֆակուլտետում, ոչ ոք հույս չուներ, որ հետագայում այն ապակա կունենա կամ կգտնվեն ռուս ուսանողներ, որոնք կցանկանան սովորել հայերենը։ Սակայն ծնվեց, որ սնունդը դառնա, ծնվեց, որ ապրենք, եղավ, որ լինենք և անմահացավ, որ անմահանան։ Պավելը Նովգորոդի համալսարանում կազմակերպված հայոց լեզվի դասընթացների առաջին շրջանավարտներից է ու Հայաստանը քաղաքակրթությունների երկխոսությունում միջազգային դիտաժողովի զեկուցողներից մեկը։ Նովգորոդի հայ համայնքը նման դիտաժողովների անցկացման շուրջ 1 տասնամյակի փորձ ունի ամեն տարի նոր, սակայն պարտադիր հայագիտության ոլորտում կատարված ուսումնասիրությունները ներկայացնելու նպատակով Նովգորոդային ժամանել Ռուսաստանի, Հայաստանի ու արտասահմանի առաջատար կրթական հաստատությունների շուրջ 40 հայագետներ։ Դիտաժողովի նպատակներից մեկը ոչ միայն հայ ուսանողների ծանոթությունն է մեր հայ գիտնականների հետ, անմիջականորեն նրանց հետ ծանոթանալը, լսել թե ինչ խնդիրներ ու խնդիրներ կան ոչ միայն Հայաստանում, այլև Սփյուռքում, գտնել այդ խնդիրների լուծման տարբեր միջոցները, այլ նաև իհարկե ռուս իրականությանը ցույց տալ, որ մենք այստեղ ունենք այդպիսի ուսանողներ, որոնք կարող են իրենց ներդրումը ունենալ գիտության զարգացման գործում։